No, no, go ahead, Joe. What are your mom and the couples? Wohin nur? Und dazu werden wir sehen, wie wir die Kalakis kümmern gehen. Եվ այս ձերպակալվան հրաման եմ ստացել։ Իրանք է լիլավոն կոնի։ Հետ աղջկը մեղ չոնի։ Տիկին Աբրամյան, հնարավորությունն եք ինքնական ներկան։ Չի գիտեք իմ գլխով ինչ էր են անցել։ Ես զսպասում էի, Եվա Աբրահամյան։